Adi. Ha? Ale na jo, Anastas. Աչ քերից չեմ բաղադրում. Ինչպես ես զուգատիպություն։ Ինչքան ծանոթացար Էրիկա։ Չլինի խանդում ես ինձ քո երկչում։ Իսկ գորոնոման խնդիր ինչի՞ պիտի ունենա։ Ու գիտես, սրճարանում նստած ենք, կողքի սեղանին Մեգինա։ Մենակ չի։ Դուք անիմաստ ֆիքսվել եք հենց իմ վրա։ Այնինչ ուրիշ տեղ պետք է փնտրեք ձեր սեթին։ Ասեմ քեզ, փայլում ես։ Որ քնում եք իրար այդ իր մեզ ծիպամ լիսիլերը։ Ինչ է աղել, Սովյա։ Հաստատ չեմ բրնաբարել, հետը տոչն։ Կել ես իրան չեմ տեղացրել։ Ինչ գիտես, ինչ գիտես, խոսա, խոսա, պատմիր ինչ որ գիտես, ոսա ինձ, չել կակոս էթը, էդ կան բան։ Հաստակալխի դարբնոցում ոչ ինչ չեմ գտել։ Չգիտեմ, սա են դեպքնա, որ ես ոչ մի կարծիք էլ չեմ կարող հայտնել։ Գոնե մի քիչ կթեթևանամ։ Ռես գոնե կեքթիկին։ Կմոռանամ, հա, որ կինա դիմացս կանգնած։ Ես քեզ հենց հիմա, հենց այս պահին պրյամոյ ասում եմ։ Ես քեզ ուզում եմ։ I want you։ Համով։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։